Բարի երեկո, եթերում առաջին դրատվականի գլխավոր թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ։ Առաջիկա րոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել։ Երևանում շարունակվում են ճանապարհների բարեկարգման աշխատանքները, դրանց ընթացքին ծանոթացել է Հանրապետության նախագահը։ Հալեպում դաժան մարտերը չեն դադարում, իշխանական ուժերը սպառնում են ապստամբներին, Միացյալ Նահանգները սիրիական կառավարությանը։ Սուդանում տեղի ունեցած ավիավթարի արդյունքում զոհվել է 31 մարդ, զոհերի թվում կա Հայաստանի քաղաքացի։ Ահաբեկչություն Թուրքիայում, Գազիային Թափ քաղաքում տեղի ունեցած պայթյունի հետևանքով կան զոհեր եւ վիրավորներ։ Գյումրիի ռեստորաններից մեկում առկա պայթուցիկ սարքի մասին ահազանգը հերքվել է։ Եվ տանգոյի համաշխարհային մրցույթ տանգոյի հայրենիքում ամենամոգական պարի կատարողները կմրցեն լավագույն պարող զույգ տիտղոսի համար։ Մայրաքաղաքում շարունակվում են ճանապարհների բարեկարգման աշխատանքները։ Երևանի 2005-2020 թվականների գլխավոր հատակագծով նախատեսված օղակաձև արագընթաց մայրուղու բաղկացուցիչ մաս է կազմում Ծովակալ Իսակովի պողոտան Լենինգրադյան փողոցին կապող ավտոմայրուղու կառուցումը։ Սա զգալիորեն կթեթևացնի երթևեկության հոսքերը դեպի քաղաքի կենտրոնական հատված։ Մայրուղուն զուգահեռ նախատեսվում է ջրատարի, հեղեղային և կենցաղային կոյուղու, գազատարի և արտաքին լուսավորության կապի ստորգետնյա մագիստրալ հաղորդակցուղիների տեղադրում։ Այսօր շինաշխատանքների ընթացքին ծանոթացել են նախագահ Սերժ Սարգսյանը։ Հանրապետության ղեկավարին քաղաքապետը զեկուցել է, որ նախատեսված շինաշխատանքների 60 և հողային աշխատանքների 80%-ն արդեն կատարված է։ Ավտոմայրուղու շինարարությունը նախատեսվում է ավարտել 2013 թվականի փետրվարին։ Ծովակալ Իսակովի պողոտան Լենինգրադյան փողոցին կապող ավտոմայրուղին է, որը Երևանի օղակաձև արագընթաց մայրուղու մաս է կազմում։ 2 կիլոմետր 600 մետր երկարությամբ ավտոմայրուղուն զուգահեռ նախատեսվում է տեղադրել ջրատարի, հեղեղային և կենցաղային կոյուղու, գազատարի և արտաքին լուսավորության, կապի ստորգետնյա մագիստրալ հաղորդակցուղիներ։ Շինհրապարակ այցելել էր նախագահ Սերժ Սարգսյանը։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանի ուղեկցությամբ նրանք շրջեցին և ծանոթացան իրականացվող աշխատանքների ընթացքին։ Սահմանված է վերջնաժամկետ 2013 թվականի փետրվարի 1-ը։ Մայրաքաղաք Երևանում թափ առաջ շինարարությունը նպատակ ունի թեթևացնել երթևեկության հոսքերը դեպի քաղաքի կենտրոնական հատվածը։ Խնդիրը մշտապես մտահոգել է քաղաքային իշխանությանը։ Օր-օրի աճող մայրաքաղաքին նոր լուծումներ և երթևեկության խճողումներից մեզ ազատող ընդարձակ փողոցներ են անհրաժեշտ։ Ճանապարհաշինություն 2005-2020 ծրագրի շրջանակում արդեն ավարտվել են մի շարք փողոցների, մասնավորապես Սիլիկյան և Ծարավ աղբյուր փողոցի վերակառուցման, ինչպես նաև Արամի և Բուզանդի փողոցների կառուցման աշխատանքները։ Մեծ ծավալի աշխատանքներ են իրականանում եւ նոր ճանապարհներ են կառուցվում։ Հիմնական նպատակը բեռնաթափենք կենտրոնը Երևան քաղաքի, քանի որ երթևեկությունը եւ խցանումներ են հիմնականում լինում եւ նպատակն է մենք կարողանանք այս ճանապարհների միջոցով բեռնաթափել կենտրոն վարչական շրջանը։ Վերակառուցվում է նաև Հալաբյան-Աբելյան փողոցների խաչմերուկը։ Այս հատվածում լուծումներ մշակվում էին դեռ խորհրդային տարիներից։ Դրանցից մեկը մետրոյի նոր կայարանն էր։ Ճանապարհի վերակառուցումը եւ գործարկումը կապահովի Աբելյան փողոցի երթևեկությունը ամբողջությամբ, կբեռնաթափի շրջակա մի շարք փողոցների ծանրաբեռնվածությունը։ Կբեռնաթափվի Շինարարների փողոցը, Աբելյան փողոցը, Հալաբյան փողոցը եւ ինքը արդեն կդառնա կապուղի։ Ընթացքի մեջ է նաև Ուռնեցի Ռուբինյանց փողոցների միջև նոր ավտոճանապարհի շինարարությունը։ 2.6 կիլոմետր երկարությամբ կառուցվող ավտոճանապարհն ու Ալմաստ գործարանին հարող նախկին երկաթգծի վերակառուցվող կամուրջը կստեղծեն տրանսպորտային հանգույց, որը կբեռնաթափի Դավիթ Անհախտի, Սևակի եւ Ռուբինյանց փողոցների խաչմերուկի, Ռուբինյանց եւ Ուռնեցի փողոցների երթևեկությունը։ Քաղաքապետը գոհ է իրականացվող աշխատանքների որակից։ Շինարարության պատասխանատուները վստահեցնում են, որ ծրագիրը կավարտվի սահմանված ժամկետում 2012 թվականի նոյեմբերին։ 2012 թվականին կառուցվում է մոտ 10 կիլոմետր նոր ճանապարհներ։ Դա Երևան քաղաքի համար նաև վերջի տարիներին աննախադեպ շինարարություն է գնում եւ ներդրումային ծրագիր է եղել է մոտ 6 միլիարդ գումարի չափով։ Քաղաքի երթևեկը բեռնաթափող նոր լուծումներից գոհ են նաև երևանցիները։ Կառուցվող ավտոճանապարհները շատ հոգսերից են ազատելու հատկապես հարակից տարածքների բնակիչներին։ Շատ կթեթևացնի մեր հոգսը, որովհետև մինչև 15 րոպե կանգառից հասնում ենք այստեղ։ Եթե քաղաքային տրանսպորտ լինի, ավելի լավ, շատ լավ կլինի։ Տրանսպորտ կարող է մոդիգացնեն աշխատելու համար, էլի։ Մենք ստեղից գնում ենք միջով հասենք դրամի կռուգը կամ մի քիչ ներքև միասանոքից ավելա։ Ինչ անում են մեր համար, այսինքն մեր Հայաստանի համար, էլի ամեն ինչ լավ է։
Շին կազմակերպությունների ներկայացուցիչները աշխատում են անտրտունջ, նախորդ տարիներին հիմնականում մեկնել են արտագնա աշխատանքի, ուրախ են, որ այժմ կա երկրից չմեկնելու եւ օրվա հատն այստեղ վաստակելու հնարավորություն։ Որս չկար էլի, որ դուրս եկանք, հենց Ռուսաստաններում էլ, ավելի լավ չէ, ժողովուրդը հետ կգան էլ իրանց հայրենիքը։ Մայրաքաղաքի ճանապարհաշինարարական հեռանկարային ծրագրերը շատ են։ Ներկապահին իրականացվել են 2012 թվականի շինարարական աշխատանքների շուրջ 60 եւ հողային աշխատանքների 80%-ը։ Լուսինե Մկրտչյան, Տիգրան Բաբայան, Առաջին լրատվական։ Մեզ մոտ այս տարի, այսինքն տարվա առաջին 7 ամիսներին, տնտեսության բավական նկատելի ակտիվություն է արձանագրվել։ Այդ մասին թվային տվյալները հրապարակել է ազգային վիճակագրական ծառայությունը։ Անցած տարվա համեմատ ցուցանիշը բարելավվել է 7.7%-ով։ 2011 հուլիսից մինչև այս հուլիս սպառողական գներն աճել են 2.3%-ով։ Այս տարվա համար պետբյուջեում նախատեսվել է տնտեսության 4.2% աճ, իսկ գնաճի կանխատեսումը 4% է։ Անցած տարվա համեմատ տեղի ունեցած դրական տեղաշարժերի եւ ընդհանրապես տնտեսությունում նկատվող փոփոխությունների մասին ենք զրուցելու Ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գագիկ Մինասյանի հետ։ Բարի երեկո, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, վստահ եմ թվային տվյալներին տիրապետում եք, ինչի մասին են խոսում այս թվերը։ Գիտեք, եթե մենք խոսենք ընդհանուր, ապա պետք է ասենք, որ փոփոխությունները, որոնք դուք նշեցիք, որոնց մասին մենք կարծում դեռ մենք խոսենք, հիմնականում պայմանավորված են այն նոր մոտեցման հետ, որը կառավարությունը սկսել է իրականացնել մեծ ցավով հենց այս տարվա սկզբից, դա պետական մասնավոր համագործակցությունն է։ Պետական մասնավոր համագործակցությունը տարբեր բնագավառներում տալիս է իր դրական արդյունքները եւ տնտեսության ճյուղերում, հատկապես արդյունաբերությունում մենք անցյալ տարվա ընթացքում իրականացրեցինք մի գիտաժողով, որտեղ հիմք դրվեց արտահանման ուղղված արդյունաբերական քաղաքականությանը։ Այդ քաղաքականությունը այսօր արդեն տալիս է իր դրական պտուղները։ Եթե մենք խոսենք գյուղատնտեսության մասին, ապա այդ նույն պետական մասնավոր համագործակցության դրսևորումներն է մի շարք ոլորտներում սուբսիդավորումը։ Դա եւ սերմնացուի սուբսիդավորումն է, եւ դիզվառելիքի, եւ պարարտանյութի, եւ այս առումով դա եւս տալիս է դրական պտուղները, որտեղ եթե մենք խոսենք արդյունաբերության 13% աճի մասին, ապա այստեղ Ինչ միտումներ կան ավելի։ Տեսեք, առաջինը դա դիվերսիֆիկացիան է, եթե մենք խոսում ենք արդյունաբերության բնագավառում, որովհետեւ ի տարբերություն մի քանի տարի առաջվա իրավիճակի, երբ հիմնական մեկ ճյուղը ըստ էության պայմանավորում էր Իրանով ողջ արդյունաբերության աճը, ապա այս տարի իրավիճակը էականորեն բարեփոխվել է։ Մենք ունենք 4-5 ոլորտներ, որոնցից յուրաքանչյուրը ունի բավականին մեծ աճ եւ այդ աճով է պայմանավորված այս ավելի քան 13% աճը։ Դրանք եւ բարձր տեխնոլոգիաներն են, եւ թեթև արդյունաբերությունը, եւ վերամշակող արդյունաբերությունը, ու հատկապես գյուղական արտադրության վերամշակող արդյունաբերությունը, եւ իհարկե հանքահոմքայինը եւ մետաղագործությունը։ Այսինքն մեր տնտեսական դիվերսիֆիկացիան շատ ավելի անխոցելի է դարձրել մեր արդյունաբերության ոլորտը։ Եթե խոսենք գյուղատնտեսության մասին, այստեղ մենք իհարկե պետք է արձանագրենք, որ այս տարի հատկապես բուսաբուծության տեսակետից բարեդեպաստ տարի էր, բայց այն էական միջամտությունը, որ իրականացեց կառավարությունը, հատկապես սուբսիդավորման առումով, եւս նպաստեցին, որ մենք ունենք այս տարի առաջի 7 ամիսների արդյունքում շուրջ 10% աճ։ Նման իրավիճակ չի արձանագրվել ցավոք շինարարության բնագավառում, այստեղ մենք առաջի 7 ամիսների բնագավառում ունենք դեռ անկում, սակայն սա եւս բացատրելի է, որովհետեւ աճը նախորդ տարիների աճը դեռ չի ներծծվել տնտեսության մեջ, նոր պահանջարկ չի զարգանում։ Եվ ունենք բավականին լուրջ առաջընթաց ծառայությունների բնագավառում եւ առևտրի բնագավառում։ Պարոն Մինասյան, կուզեի անդրադառնանք գնաճին։ Առաջին 7 ամիսները անցել են, ցուցանիշները գնաճի արդեն ունենք, մինչև տարեվերջ ինչ է սպասվում։ Տեսեք, երկու կարևոր ցուցանիշ կա, որը պետական բյուջեով արձանագրվում է, թիրախավորվում է, եւ դա հնայի աճն է ու գնաճը։ Մենք գնաճի համար արձանագրել ենք 4 + -1.5%։ Առաջի 7-րդ ամսի համար առաջի 12 ամիսների արդյունքով, այսինքն այս տարվա հուլիսի, նախորդ տարվա հուլիսի նկատմամբ մենք ունենք բավականին լավ գնաճ, ընդհանրապես 2.3%։ Եվ նույնիսկ եթե մենք վատատեսական սցենարով կանխատեսումներ կատարենք մինչև տարեվերջ, հատկապես այն պատճառով, որտեղ որոշակի գնաճային ճնշումներ է մեզ սպասվում, հատկապես ցորենի եւ այլ մշակաբույսերի բարձր գների հետ կապված, արտաքին ճնշումների մասին է խոսքը, ես առավել քան համոզված եմ, որ մենք գտնվենք այդ հենց կանխատեսված շրջանակներում, այսինքն 4 + -1.5%։ Ինչ վերաբերում է հնայի աճին, ապա որոշակի էքստրապոլյացիա, եթե մենք կատարենք տնտեսական աճի ցուցանիշի հետ կապված, որտեղ մենք ունենք 7.7%-ի
ցուցանիշ, ես կարծում եմ, որ այսօր մենք արդեն ունենք 5.6% հնայի աճ։ Այսինքն այս բնագավառում մենք ակնհայտորեն կգերազանցենք նախատեսված 4.2%-ը։ Եվ կուզեի անդրադառնալ բյուջեի կատարողականին, առաջին 6 ամիսների կատարողականն արդեն ազգային ժողովում է եւ որպես ֆինանսավարկային եւ բյուջետային հանձնաժողովի նախագահ այս մասին ինչ կասեք։ Անպայման պետք է արձանագրել, որ այս տարվա առաջին կիսամյակի բյուջեն կատարվել է եւ ունենք նույնիսկ գերակատարում 0.7%-ի գերակատարում, դա 3 միլիարդ դրամ է, ինչը ուրախալի է։ Միաժամանակ կարող եմ ասել, որ մեր ծախսային մասում մենք ունենք թերակատարում, սակայն այդ թերակատարումը պայմանավորված է որոշակի վարկային միջոցների պակաս կամ ուշ ստացումով եւ խնայողություններով, հատկապես սոցիալական ծառայության բնագավառում մենք էական աշխատանքներ են կատարել եւ որոշակի խնայողություններ արդեն այս տարի կան։ Միաժամանակ ուզում եմ ասել, որ բոլոր այն ծախսերը, որոնք նախատեսված էին բյուջեով, նրանք 100%-ով կատարվել եւ եթե կատարվել, ապա 100%-ով նաեւ վճարվել են։ Եվ վերջում ուզում եմ շատ կարևոր երկու ցուցանիշի մասին ասեմ, դա մեր արտահանումն ու ներմուծումն է։ Այստեղ մենք տևական ժամանակ ունեցել ենք բացասական արդյունք, ցավոք արդյունքը այսօր եւս բացասական է, բայց արտահանման աճի տեմպը արդեն 3-րդ տարին է, շուրջ 2 անգամ գերազանցում է ներմուծման աճի տեմպին։ Եվ եթե այսպես շարունակվի, ապա մոտ ապագայում մենք այս շատ կարևոր ցուցանիշում կունենանք բալանսավորված վիճակ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գագիկ Մինասյանն էր։ Շարունակում ենք թողարկումը։ Սփյուռքի նախարարությունում պետական կառավարման այլ մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ այսօր դարձյալ սիրիահայերի խնդիրներն են քննարկվել։ Հենց Սփյուռքի նախարարությունն է համակարգում սիրիահայերի հետ տարվող աշխատանքները եւ պարբերական շփումները սիրիահայերի հետ նոր խնդիրներ են բացահայտում։ Մասնավորապես այժմ արդեն վիզաների ժամկետների երկարաձգման եւ արդյունքում առաջացող տուգանքների հարցը պետք է քննարկվի։ Սիրիահայերի վարորդական իրավունքի ձեռքբերումը որոշվել է հեշտացնել, կազմակերպել առանց քննության։ Իսկ սիրիահայ դպրոցահասակ երեխաների կրթության հարցն արդեն հրատապ է սեպտեմբերի 1-ին ընդառաջ։ Նախարարությունում այժմ քննարկում են խնդրի լուծման 3 արևելահայ, արևմտահայ կամ սիրիական ծրագրով դասավանդման տարբերակները։ Երեխաները շարունակելու են արևելահայերեն, թե արևմտահայերեն կամ սիրիական ծրագրով, սա պետք է վերջնական լուծում ստանա, որպեսզի մենք կարողանանք երեխաների ուսման հարցը սեպտեմբերի 1-ից կարգավորել։ Հնարավոր է նաև Սիրիա։ Իրենք առաջարկում են, այսօր սիրիահայերը առաջարկում են, որ որոշակի դասարաններ շարունակվի սիրիական ծրագրով, որպեսզի նրանք անպայման վերադառնան Սիրիա։ Սրանք այն մարդիկ են, որոնք նպատակ չունեն իրոք հաստատվելու Հայաստանում։ 7 ամիսների կտրվածքով քաղաքացիություն ստանալու համար դիմել են շուրջ 3700 սիրիահայեր, ընդ որում նշեմ ամբողջ դիմումատուների քանակը շուրջ 12560 է, նախորդ տարվա տարեկան կտրվածքով 14560-ի փոխարեն։ Դուք կարող եք արդեն տեսնել, որ իսկապես էական է այստեղ տեղաշարժ կա դրական։ Սիրիայում սպանվել է ևս մեկ օտարերկրյա լրագրող 45-ամյա ճապոնուհի Միկա Յամամոտոն Հալեպի Սուլեյման Էլ-Հալիբի թաղամասում հայտնվել է զինյալների եւ բանակի փոխհրաձգության միջև։ Սիրիայի MTV հեռուստաընկերության տվյալով ճապոնուհուց բացի երկրում եղել են նաեւ 2 արաբ եւ 1 թուրք լրագրողներ։ Յամամոտոն սիրիական մարտերում զոհված 3-րդ օտարերկրացի լրագրողն է։ Իսկ Հալեպում շարունակվել են դաժան մարտերը, զինյալները լուրջ դիմադրում են հատկապես քաղաքի հյուսիս-արևելյան շրջաններում։ Սուլեյման Բուստան Ալ-Բաշա եւ Բուստան Ալ-Քասեր թաղամասերում բանակին օգնության է հասել օդուժը։ Սիրիական բանակը Հալեպում մինչև հարձակումը զինյալներին վերջնագիր է ներկայացրել, ժամկետը սպառվելուց հետո զինվորները սկսել են գործողությունը։ Դրանից առաջ օդում սավառնող ուղղաթիռները երկնքից տարածած թռուցիկների միջոցով զինյալներին հորդորել են վայր դնել զենքը, խոստանալով խնայել նրանց կյանքը։ Օտարերկրյա վարձկաններին էլ բանակը խոստացել է անվտանգ տեղափոխել իրենց հայրենիք։ Այնուհետև ուղղաթիռները սկսել են ռմբակոծել խռովարարների դիրքերը։ Բանակը նշանառության տակ է պահել Թուրքիայի հետ սահմանից մինչև Հալեպ ձգվող 45 կիլոմետր երկարությամբ մատակարարման ուղիները, որոնցով զինյալները ստացել են զինամթերք եւ օժանդակ պարագաներ։ Զինյալները հերթական անգամ փորձել են գրավել Դամասկոսի մոտակայքի ռազմական օդանավակայանը։ Թեժ մարտեր են ընթացել Հոմս, Համա եւ Դերեզզոր նահանգներում։ Միաժամանակ Սիրիայի արտգործնախարարությունը հերթական անգամ հաղորդագրության միջոցով խիստ քննադատել է երկրի իրավիճակը որպես քաղաքացիական պատերազմ ներկայացնողներին։ Սիրիայի արտաքին գերատեսչությունը ՄԱԿ-ի եւ Արաբական երկրների լիգայի նոր դեսպանորդ Լախդար Բրահիմիին հորդորել է տերություններին ստիպել հետևել Քոֆի Անանի խաղաղության նախագծին։
Իսկ Միացյալ Նահանգների նախագահ Բարաք Օբաման Վաշինգտոնում հայտարարել է, թե Ամերիկան պատրաստ է ռազմական աջակցություն տրամադրել Սիրիայի ապստամբներին միայն այն դեպքում, երբ պաշտոնական Դամասկոսը կիրառի կամ տեղափոխի իր քիմիական զենքի պաշարը։ Բարաք Օբաման նշել է, որ առայժմ Սիրիա ներխուժելու հրամանը դեռ չի արձակել, սակայն յուրաքանչյուր պահի կարող է փոխել մտադրությունը։ Բարաք Օբամայի խոսքով ռազմական ներխուժումը կարող է լինել միայն այն դեպքում, երբ Սիրիայի քիմիական կամ կենսաբանական զենքը վտանգավոր դառնա ոչ միայն խաղաղ բնակչության, այլև տարածաշրջանում Միացյալ Նահանգների դաշնակիցների անվտանգության համար։ Ռուսաստանի արտգործնախարարությունն էլ հերքել է արևմտյան լրատվամիջոցների տեղեկությունը, թե Սիրիայի ռազմական զինապահոցում կա ռուսական արտադրության քիմիական զենք։ Սիրիան կենսաբանական զենքի արգելման համաձայնագիրը ստորագրել է 1972 թվականին, սակայն մինչև հիմա այդ երկրի բարձրագույն իշխանությունն այն չի վավերացրել։ Արևմտյան լրատվամիջոցները վստահեցրել են, թե իբր Սիրիան ունի հզոր կենսաբանական եւ քիմիական զինապաշար։ Միևնույն ժամանակ Ամերիկայի պետքարտուղարությունը հայտարարել է, թե կարող է Սիրիայի հանդեպ քայլեր ձեռնարկել շրջանցելով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Դրա պատճառն ըստ Միացյալ Նահանգների արտաքին գերատեսչության այն է, որ անվտանգության խորհրդում Սիրիայի հարցով չկա միասնական մոտեցում։ Պետքարտուղարությունը հերթական անգամ շեշտել է, որ Սիրիայի ապստամբներին դեռևս հատկացվում է ոչ ռազմական օգնություն։ Դավիթ Մուրադյան, Առաջին լրատվական։ Կրկին միմյանց են բախվել Լիբանանի սուննիներն ու ալևիները։ Տրիպոլիում գիշերը տեղի ունեցած կռիվների ընթացքում զոհվել է 2 մարդ, վիրավորների թիվը 40-ից ավելի է։ Վիրավորների թվում են Լիբանանի բանակի 7 զինվորականներ, ըստ Associated Press-ի բախումների ընթացքում կիրառվել են ինքնաձիգ հրացաններ, նռնականետեր։ Չնայած Լիբանանի բանակը գիշերվա ընթացքում կարողացել է բաժանել կողմերին, հակառակորդները շարունակել են փոխհրաձգությունը նաև այսօր առավոտյան։ Բանակը դժվարությամբ կարողանում է վերահասկել Տրիպոլիի երկու թշնամական թաղամասերի զինյալների միջև գոյություն ունեցող շփման գիծը։ Լիբանանում սուննիների եւ ալևիների միջև վերջին արյունալի բախումը տեղի էր ունեցել հուլիսի սկզբին, որի ընթացքում զոհվել է 15 մարդ։ Սիրիայում և Լիբանանում տիրող իրավիճակի մասին այժմ կզրուցենք Բեյրութի Ազդակ թերթի գլխավոր խմբագիր Շահան Քանդահարյանի հետ, նա մեզ հետ ուղիղ տեսակապի մեջ է։ Շահան, բարի երեկո։ Բարի երեկո, Քրիստինե։ Շահան, այս պահին ինչ իրավիճակ է Տրիպոլիում, սուննիների և ալևիների միջև բախումների վերսկսման հավանականություն կա ըստ ձեզ։ Ուրեմն հյուսիսային Լիբանանի մեջ արձանագրված են բախումներ ալավի եւ սուննի համայնքներում միջև, արդեն իսկ լարված իրավիճակը անմիջական աստեցությունն է Սուրյո իրադարձություններում։ Բախումներու հետևանքով հրկիզված են բնակարաններ եւ խանութներ, թաղային բնույթի մարտերուն զոհ կացած են 5 հոգի եւ արձանագրված է 25 վիրավոր ըստ պաշտոնական տվյալներու։ Լիբանանի բանակը անմիջապես ձեռնարկած է ապահովական արտագաղթ միջոցառումներու, բանակի շրջուն ճոգատներեն մեկուն վրա նետված է ձեռնարումբ, որոնց իբրև արդյունք վիրավորված են 5 բանակայիններ։ Որոշ ընդմիջումներով բախումները շարունակված են։ Այս պահի դրությամբ կդիրե զսկուշավոր լրություն եւ հանդարտություն։ Քրիստինե։ Շահան, լրատվամիջոցները տեղեկություն տարածեցին, թե Սիրիայում կառավարական զորքի ու ապստամբների միջև բախումներն այսօր ընթացել են նաև Հալեպի հայաշատ թաղամասերում, ըստ որոշ աղբյուրների բանակը հայաբնակ թաղամասերի բնակիչներին հրահանգել է դուրս չգալ տներից եւ ապաստան չտալ ապստամբներին։ Նման բան կա, ինչ կարող եք ասել։ Ուրեմն Հալեբի հայական որոշ թաղամասերու շրջակայքը առավոտ գանուղ ժամերեն լսված են գրագոցի ցայներ եւ ուր դեղի ունենային թաղային մարտեր։ Երեք բայթում դեղի ունեցած է Հաբիբ թաղամասի մեջ, ուր հայ բնակիչները հասած են օգնության բայթումի պատճառած հրթեհը մարելու։ Մինչև այսօր դժվար էր հաստատելը, թե որ կողմին վերահսկողության տակ են թաղամասերը, այն առումով, որ թաղային բախումները ընդհանրապես հարձակում նահանջ գործողություններու շրջանցիրի մեջ արձանագրված են։ Բնակիչները ընդհանրապես բնակարաններում մեջ կմնային ապահովական նկատառումներով։ Գես ժամ առաջ հաղորդվեցավ, որ այս պահետրությամբ բանակը վերստին վերահսկողության տակ առած է այդ թաղամասերը, մարդիկ, որ անապահով իրավիճակի պատճառով հեռացած էին այդ թաղամասերեն, այժմ վերադարձած են իրենց բնակարանները եւ կարելի է ասել, որ հանգիստ դուրս կգան նաեւ բնակարանները։ Հայկական մարմիններու շտաբը կշարունակի իր օժանդակության աշխատանքները։ Այժմ գտիլ է որոշակի հանդարտություն եւ համեմատաբար խաղաղ իրավիճակ։ Քրիստինե։ Շնորհակալություն Շահան, հիշեցնեմ, որ մենք ուղիղ կապով զրուցում էինք Բեյրութի Ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր Շահան Քանդահարյանի հետ, նա ներկայացրեց վերջին տեղեկությունները Լիբանանում եւ Սիրիայում տիրող իրավիճակի մասին։
Հաստատվում են տեղեկությունները, որ օգոստոսի 19-ին Սուդանում տեղի ունեցած ավիավթարի արդյունքում նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի է զոհվել։ Դալոդի օդանավակայանում վայրեջքի պահին վթարի ենթարկված ան-26 օդանավի ուղևորների թվում եղել է 1970 թվականին ծնված Արմեն Վիրաբյանը։ Հիշեցնեմ, որ ավիավթարի արդյունքում 31 մարդ էր զոհվել, որոնց թվում նաև Սուդանի իշխանությունների բարձրաստիճան մի շարք ներկայացուցիչներ, եղել են նաև Ռուսաստանի և Տաջիկստանի քաղաքացիներ։ Թուրքիայի Գազիանտեփ քաղաքում տեղի ունեցած ահաբեկչությունը խլել է 8 մարդու կյանք, 44 մարդ վիրավորվել է, պայթյունը տեղի ունեցել ոստիկանության շենքի մոտ։ Պայթյունից բռնկվել է մոտակայքում կայանած հանրային ավտոբուսը, 2 միկրոավտոբուս և 1 մեքենա։ Ոստիկանությունն անմիջապես մեղադրել է Քուրդիստանի բանվորական կուսակցությանը։ Թուրքիայի կառավարությունը միջազգային հանրության օգնությամբ քաղաքում բացել է Սիրիայի ժամանող փախստականների օգնություն տրամադրող կենտրոններ։ Այնտեղ այսօր ապաստան է գտել մոտ 70,000 սիրիացի։ Էկվադորի նախագահ Ռաֆայել Կորեան հայտարարել է, որ չի զղջում Wikileaks կայքի հիմնադիր Ջուլիան Ասանժին ապաստան տրամադրելու համար։ Կորեան հայտարարել է, թե Էկվադորի դեսպանատուն ներխուժելու Բրիտանիայի ոստիկանության փորձերն անընդունելի են։ Իսկ Վենեսուելայի նախագահ Հուգո Չավեսը Լոնդոնին զգուշացրել է, որ եթե ոստիկանությունը ներխուժի Էկվադորի դեսպանատուն, երկիրը կկանգնի լուրջ խնդիրների առաջ։ Չավեսի խոսքով Լոնդոնը չափից դուրս ազատ է զգում իրեն, խախտելով Էկվադորի ինքնիշխանությունը։ Իսկ Լոնդոնում օգոստոսի 29-ից սեպտեմբերի 9 կայանալու են 14-րդ պարաօլիմպիկ խաղերը։ Պարաօլիմպիկ խաղերի պատմության մեջ այս տարի արձանագրվել է մարզիկների աննախադեպ ակտիվություն։ 4200 մասնակից, նրանցից երկուսը մեր հայրենակիցներն են լող և ծանրամարդ մարզաձևերում։ Պարաօլիմպիկ խաղերը սովորաբար տեղի են ունենում Օլիմպիադայի ավարտից անմիջապես հետո։ Նորից բարձրացվելու է օլիմպիական ջահը, բացման և փակման արարողություններն են լինելու նույն հարթակները, ինչ օլիմպիական խաղերի ժամանակ և 20 մարզաձև։ Հայաստանը ներկայացնող երկու մարզուհիներն էլ ըստ Փյունիկ հաշմանդամների միության նախագահի լավ մարզավիճակում են և սպասելիքները մեծ են։ Մարզական ոգով ենք մեկնելու Լոնդոն։ Պատրաստ ենք յուրաքանչյուր պայքարի մեջ մտնել մարզիկների հետ, որպեսզի կարողանանք մեդալի ակնկալիքով։ Առաջի անգամ եմ մասնակցում, բայց վախ ընդհանրապես չունեմ, շատ լավ պատրաստված եմ ու կանեմ ամեն ինչ, որ մեդալով գամ։ Այսօր կեսօրին Գյումրիի ոստիկանության բաժին անհայտ քաղաքացուց ահազանգ էր ստացվել քաղաքի ամենաբանուկ Ռժկով փողոցում գտնվող Դելմար սրճարանի տարածքում տեղադրված պայթուցիկ նյութի վերաբերյալ, ինչի կապակցությամբ ամբողջապես փակվել էր Ռժկովի ճեմափողոցը, տարհանվել էին հարակից բազմաբնականան շենքերի բնակիչները։ Դեպքի վայր են ժամանել հրշեջ փրկարարները, ոստիկանության շտապօգնության աշխատակիցներ և սակրավորների խումբ։ Սակայն սրճարանի ողջ տարածքը մանրակրկիտ ուսումնասիրելուց հետո ոչ մի պայթուցիկ նյութ չի հայտնաբերվել։ Փաստի առիթով հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 259-րդ հոդվածով։ Այն է ահաբեկչության մասին սուտ հաղորդում տալը։ Կատարվում է նախաքննություն։ Մանրակրկիտ բնակչությանը հատիկ առ հատիկ բոլորին իրենց տներից մեր օգնությամբ տարանվեցին։ Կազմակերպեցին ապահով բնակչությանը անվնաս լինելու համար։ Այնուհետև հրավիրվեց սակրավորների, ժայեն կառույցների հետ համատեղ շենքը ընդհանուր ստուգվել է, ոչ մի պայթուցիկ նյութեր, ոչ մի այլ իրեր չի հայտնաբերվել, հաստորեն ահազանգ ա եղել, դա կարող եմ ասել, ուրիշ ոչ մի բան։ Ավելի քան 50 տարի առաջ Երևանի պետական կրկեսի հիմնական շենքը բացեց իր դռները, ոչ միայն հետաքրքրասար համարներով, այլ նաև գեղեցիկ շենքի շնորհիվ այն արագ սիրվեց հանդիսատեսի կողմից։ Արդեն 1 տարի է, ինչ Երևանի կրկեսի շենքը քանդված է և նոր տեսքով այն նորից կներկայանա հանդիսատեսին 2014-ին։ Միլիոնավոր դոլարներ արժեցող այս նախագիծն իրականացվում է ռուսաստանաբնակ գործարար Սամվել Կարապետյանի հովանավորությամբ։ Կիսավեր կրկեսից Տիգրան Դանիելյանն է պատմում։ Բարև ձեզ։ Ես կպատմեմ, թե դա ինչպես պատահեց։ Պատահեց այնպես, որ կառուցումից որոշ ժամանակ անց հայկական կրկեսը հանձնվեց շահագործման ու կարճ ժամանակում կարողացավ գրավել հազարավոր հանդիսատեսների սրտեր։ Հայկական կրկեսի մասին Խորհրդային Միությունում խոսում էին բոլորը, իսկ մեր արտիստներին մինչև հիմա էլ հիշում են։ Լեոնիդ Ենգիբարյանն էլ կրկեսի բոլոր ժամանակների անմոռանալի լեգենդ է, բայց ժամանակներն անցնում են ու կրկեսն էլ նորոգման կարիք ունի։ Տասնամյակներ առաջ հայտնի ֆիլմում Լեոնիդ Ենգիբարյանը հենց այստեղից ողջունում էր հայկական կրկեսի սիրահարներին։ Կրկեսի կառուցումից 50 տարի անց այն հիմա հիմնովին նորոգվում է։ Փուլ եկավ Երևանի պետական կրկեսի գմբեթը։
Արդեն մի տարի է, ինչ երևանցիների սիրելի վայրերից մեկը նորոգվում է։ Ավելի ճիշտ նորոգելու նախագիծն արդեն հաստատվել էր, աշխատանքներն էլ մեկնարկել էին, բայց մասնագետների նոր ուսումնասիրությունից հետո պարզ դարձավ շենքի իրական վիճակը։ Ամրանների վիճակն է շատ վատ, բետոնի որակը ահավոր, վիբրացիա չի արված հիմնականում կոնստրուկցիաները։ Շենքը հիմնովին քանդվելու է, բայց նորն էլ ճարտարապետական տեսքով գրեթե նույնն է լինելու։ Փրկել որևէ բան այլևս հնարավոր չէ եւ անիմաստ է։ Կիսախարխուլ շինությունը շուտով հողին կհավասարեցվի, բայց 2 տարի անց նույն տեղում, նույն տեսքով վեր կխոյանա Երևանի պետական կրկեսի նոր շենքը։ Ժամանակակից մոտեցումները նոր օդափոխման համակարգն ու ստորգետնյա ավտոկայանատեղին ավելի հարմարավետ ու հաճելի կդարձնեն կրկեսի սիրահարների այցելությունները։ Նախ եւ առաջ նստատեղերի քանակը 2-ից ավել անգամ պիտի ավելանա։ Այսինքն կլինի 2000 տեղանոց կրկես, որը կծառայի ոչ միայն որպես կրկես, այլ շատ ուրիշ սպորտային, շոու ծրագրերի, համերգներ։ Եթե նախկինում կրկեսի կենդանիները եւս շենքում էին բնակվում, վերելակների մի մասը չէր գործում, իսկ լուսավորություն ու ձայնային տեխնիկան թարմացնելու կարիք ուներ, ապա 2 տարուց հին տեսքով, բայց ժամանակակից լուծումներով Երևանի կրկեսը դարձյալ կբացի իր դռները։ Հին աֆիշներն ու նկարազարդ կուլիսները շուտով կքանդվեն։ 16 մետր բարձրություն ունեցող այս գմբեթն իրականում թույլ չէր տալիս օդային ակրոբատներին մեծ շոու կազմակերպել այստեղ, բայց նոր շենքի կառուցումից հետո այն կունենա ստանդարտներին համապատասխան 21.5 մետր բարձրություն։ Այստեղ ներգրավում են մեր հայ մասնագետների ներուժը, որը նրանց փորձը եւս զարգացնում է եւ ապացուցում է այն, որ մենք կարողանում ենք անել այն, ինչը մեր առաջ այսօր դրված է։ Երևանի նոր կրկեսի նախնական բյուջեն մոտ 10 միլիոն դոլար է, բայց ամենայն հավանականությամբ թիվը կկրկնապատկվի։ Միջոցների սղություն հաստատ չի լինի։ Տաշիր գրուպի օգնությամբ 2014 թվականի դեկտեմբերին Երևանի պետական կրկեսը նորից կբացի իր դռները զվարճասեր, հանդիսատեսի ու տաղանդավոր արտիստների համար։ Տիգրան Դանիելյան, Տիգրան Բաբայան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Տանգոյի հայրենիքը վերածվել է տանգոյի համաշխարհային մայրաքաղաքի։ Աշխարհի լավագույն տանգո պարողները Բուենոս Այրեսում վիճարկելու են լավագույն պարող զույգի տիտղոսը։ Բուենոս Այրեսի տանգոյի մրցույթ փառատոնի ընթացքում կազմակերպիչները մասնակիցներին եւ հյուրերին հնարավորություն են տալու ստանալ տանգոյի 500-ից ավելի անվճար դասեր, ունկնդրել բազմաթիվ համերգներ ու դասախոսություններ։ Կազմակերպիչները նշել են, որ օգոստոսի 27-ին կայանալիք եզրափակչի 10,000 անվճար տոմսերը սպառվել են մի քանի ժամվա ընթացքում։ Ինչպես կզարգանան իրադարձությունները կիմանաք առաջին լրատվականի եթերում։